Ayanti, Girt, Barehan Fjord, Barkeft, Bartacanac. Նա շատ աշխատասեր, ընտանիքին նվիրված, մաքրասեր, բարի, նպատակաուղված, որ իր դիմաց ունենա նպատակներ, ու ամեն ինչ անի այդ նպատակներին հասնելու համար։ Տղեն ինձ ձեր բտիլի, տղեն բտիլի տղա, էլի կարգին, մաքին, մար, ամեն առաջին դաս մար։ Առաջին հերթի թասիպ նամուս։ Տղամարդություն միակություն միայն աշխատ ծայր նվիրելով չի, ամեն բնագահարի մեջ պիտի համարդը տղամարդը։ Խիստ, պարկապա, կնոջը սիրով, տանիքին հարգով, տանիքի նամուսը թասիպը պահով, ամենակարևորն էլ աշխատող։ Որնին տանիքի իսկական հայր, հարգ, սիրված ծնող, ժամանակին տղամարդկին էլ եղել եղել, բան, բայց հիմա որ հիվան բացարձակապես տղամարդը պետք է մնա իր դիրքում, տղամարդ կոչվածը տղամարդ է, ու վերջ, աշխատի, ընտանիքը կարգին լինի, աչքը ուրիշի կնգա հետևը չլինի, ինքը իր տան, ծախսեր, ամեն ինչի դրա ղեկավար, որ կինը միշտ տղամարդ լսելու, ձերը իմանա, թե տղամարդը տանն է։ Իսկ հայ տղամարդը համապատասխանում է ձեր ասացներին։ Այո, հիմա չի։ Այո, հիմա այդ դարը փոխվել արդեն լրիվ, տղամարդի կնանիքի գյուպի տակը ման են գալիս։ Դա շատ լայն շրջանակներում հարցք է։ Տղամարդը ոնց արում է, տղամարդը դինի հետ։ Առհասարակ տղամարդը պիտի առաջին հերթին ծուխ։ Որ մտնի տուն, երեկից կնոջից բռնած, ասեմ տղամարդը հաշվառնեմ, որ տղամարդը իրանց խոսքի տղամարդ է կա, ոնց ասեմ, ասեմ մեր հայկական ավանդը։ Դե դա կարող է պատահի կինը ենք իր ամուսուն, ամուսուն, ամուսինը որպես տղամարդ չլինի, բայց կինը որպես տղամարդ դաս։ Այս տղամարդը պիտի լինի առաջին հերթին կայուն։ Իր խոսքը շուտ դեր խաղան։ Մոտ մի քիչ խեղաթյուրված այդ պատկերացումները, հանականությունը լնը լրի, բայց հիմնականում լավ էլի կներեք չպատս։ Ազնվություն, քաջություն, խոնարություն, ինչ որտեղ, ու մեծ նվիրում։ Հայաստան ճարապիս են, էդի լավ չի։ Ձեր իրոցից դնում են, չգիտեմ ինչ տերը, բավիշը դնում չի։ Տղամարդկուսն ասել է, որ տղամարդավարի մի մարդը, իրան տղամարդավարի պահի։ Իսկ ոնց պտի լինի ընտանիքում։ Կա, եթե ընտանիքա երեխը կունի, պետք է ընտանիքի նվիրված։ Այսօրվա պայմաններում ոչ մի բան ու։ Մի 10 տարի առաջ կասեի տարբերվում։ Իսկ օրինակ 10 տարի առաջ ինչով էին տարբերվում։ Երի ավելի շատ բռի։ Մեր մոտ մի քիչ ավելի ավանդավաշտ են, շատ ավանդիկները շատ ավանդ, որը սերմանել։ Դե Հայաստանում ավելի երևի մի քիչ ավելի փակ են մարդիկ, այսքան ազատ չեն, ինչքան մարդասան։ Պատասխանացին տղամարդ, ճիշտն ասած, գրեթե չեմ ճանաչում։ Ուղղակի սենց հեռավոր պատկերացումներն եմ, որ լսել եմ, այդ չեմ կարդալ, դենց չեմ ապրել արտասահման։ Եթե ընդունենք մեր ազգին, մեր տղամարդիկ ավելի կայուն։ Դե բացի կայունությունը, գիտեք իր, տղամարդը ասեք մենակ ինչ չի, որ շրվար է հագնում ու դրանով ամեն ինչ ավարտվում է։ Ընտանիքի վերաբերյալ ասենք տղամարդը պետք է ամեն ինչ իր հետ ձեռքում ինքը կարողանա իր ընտանիքը այն աստիճանով այն ձևով պահի, որ այո, ճիշտ է, որ տունը տղամարդ մտնի, կինը երեխաները զգա, որ տան տղամարդը եկավ, դա առաջին բանն է, ընկերության շրջապատում։ Դա լինի։
ոնց ասեմ, համ գայուն իրա խոսքի առումով, համ էլ գայուն ոչ ցինիզմ, ասես բան է, խոսքը ճանաչում է աշխատող, նա առաջին աշխատող, դե ոչ աշխատի չի կարող շրջապատում արդում, որ սա արդում, բանիկից հետում, հայրը հավոր են, որ հավոր են։ Հելա։ Հավոր են ինչում, հավոր են ինչում, չէ։ Թե հակու կապից, թե ձևից, թե խոսարույից, խոսարա ինչս, այդ շրջանի տղամարդը ավելի ձգտում է, փորձում է ավելի հասնել, բայց էլի ընտանիքից մենտալիտետի հարցը նայած։ Սոցիալական միջավայրն էլ կա բունի, ամեն դեպքում լավարում են մեծացել, ինչպես մրցակցությունը եղել իրանց միջև։ Երևանի նայած, Երևանը շատ տարբեր ձևի տղամարդիկ կան, այնքան դժվար է ասել, տարբեր սերունդների, ամեն երկու տարին մեկ սերունդը լրիվ փոխվում է, մտածել եք Երևանի մասին, բայց դե Երևանը երևի մի քիչ ավելի ազատ է, մի քիչ ավելի քիչ պահանջկոտ։ Մարզերինը լրիվ իրանց ձով է, բայց բանը դա արդեն արտասահմանի հետ կապված, պարսիկների հետ բան արդեն լրիվ ուրիշ է, ուրիշ է բանը։ Հիմա բացարձակապես ինձ բա տղեկ է, տղեկ չէ, այն ժամանակ բա տղամարդիկ, տղամարդիկ են, իրանց ասածը տեղ։ Չէ, դեպի նորմալ չի ու իրանք է գիտը պրոստը։ Եթե ու գիննը պետ կա դավականիցը հանուսանք։ Չէ, ես էտի օրնակ նորմալ եմ համարում, բայց ոչ նկտի։ Կարող ասենք ինչան պահիտակ, ասենք սիրտը կպնում է ուշին, եթե ոչ մի բան է ծմախ չի։ Իսկ եթե դեպում կարող է գիննել նման ձև վարվի։ Չէ, այդ չեմ ուզում ասել։ Գիննը մարդ չի։ Միայն չանենք մարդը, բայց կնիկը ջատ-ջատի հայկանաշ չի սազում, բայց տղամարդում կարելի է, բայց անպայման կինը պետք է, տղամարդը պետք է իմանա, որ կինը իրա կինն է ու վսյո, իլ ուզումա ամենա հրապուրի նրի, պետք է աչկը չգնե է տրավը, ինքը իրա սեպականության բրնի, ու վերջ։ Դե եթե ասենք պետի կնոջը կամաճանը, ես է դրան համամիտ չեմ, դա ուրիշ բան է, որովհետև կարող ապատային կիրականոչը շատ սիրի, բայց կինը իրա չկարողանա բավարար, չի ինքը կարողա ուզումը, բայց կինը դրա կարիքը չի զգում, ենքան կան կանանիք մեր մոտ, որ ուղակի ոնց որ ասած այդ առումով, սեքսի առումով պահանջ չունեն նրան, անմիջական չեմ ասում, ուղակի հասկանում եք կան նման ընտանիքներ, որ ասենք կինը չի կարողանում ամուսնու բավարար, իսկ եթե ամուսինը իմանա, որ ամուսինը հենց դրա համար է, կինը պետք չի իմանա, կինը բնականաբար պետք չի իմանա, պետք չի իմանա, կինը ինչի պետք ամուսնուց վախենա, կինը պետք հարգի ամուսնուն, այո, սիրի, խոսքը հարգի, ինչի պետք տղամարդը ուզի կինը ասել վախենա, Shut up.